Բարելույս, հարգելի, սիրելի Ստեփանակերտցիներ, արցախցիներ, հայեր, ամբողջ աշխարհի, մեր ընկերներ աշխարհի. Այսօր Կիրակի օրը. Աշխարհի մասը նշում է Սուրբ Ծնունդը. Ես կայնած եմ Ստեփանակերտի գլխավորապրակում և ուզում եմ ստեի ձեզ բոլորին կոչ անեմ. Այսօր ժամը 2-ին գալ այստեղ ընտանիքներով, որտեղ մենք պետք է ցույց տանք աշխարհին, որ մենք կանք. Մենք պետք է միանանք իրար հետ միասին ու ասենք մի խոսք. Մենք պաշտպանելու ենք մեր պետությունը, մենք պաշտպանելու ենք մեր ազգապատվությունը, մենք պաշտպանելու ենք մեր պատմությունը և մեր ապագան։ Մենք վերջին շաբաթում հանդիպումներ ունեցանք Մարտակերտում, Կաշենում, Մարտունեում, Ասկերանում և Երեք Ստեփանակերտում, և ես վստահ եմ, որ մենք բոլորս իսկապես հասկանում ենք, ինչքան լուրջ է այս իրավիճակը, բայց նույն ժամանակ մենք բոլորս պատրաստ ենք, եթե հասկանում ենք, ուր են գնում, ոնց ենք անում և ինչի համար ենք անում, իրա հետ միանանք ու հաղթարենք բոլոր դժվարությունները։ Ես մի քանի օր առաջ հայտարել էի ցույցի համար, հանրավաքի համար, և այո, փոխեցի իմ որոշումը, որովհետև հասկացա, որ պետք էր միջև հետ անել աշխատանք, պետք էր հանդիպումներ անցկացնել մարդկանց հետ։ Եվ ես ուրախ եմ, որ հանդիպումները վստահեցին բոլորին, և ինձ, և իմ հետ եկած ազգային ժողովի պատգամավորներին, որ սա կարևոր և ճիշտ միջոցառում է։ Ես գիտեմ մարդիկ կան, որոնք դեմ են դրան, ես գիտեմ, որ մարդիկ կան մեր շրջապատում, որոնք ամեն ինչ անում են, որ մենք ուրիշ ճանապարհով գնանք, բայց ես վստահ եմ մի բան Ռուբեն Վարդանյան լինելով, որ մենք կարանք մնանք հայ, մնանք արժանապատիվ արցախցի, մենակ իր հետ միասին պաշտպանելով մեր պետությունը, մեր Արցախը, ուրիշ ճանապարհ չունենք։ Դրա համար բոլորին կոչ եմ անում, եկեք այսօր ստեղ ժամը 2-ին ձեզ սպասում, մեր հետ միասին մենք պետք է որոշում կայացնենք ու գնանք առաջ, ուրիշ ճանապարհ չունենք։ Շնորհակալություն։